ջրամատակարարում եւ կոյուղի։ ՀՀШՆ 40-գ-01G01 գից 2014, շենքերի ներքին ջրամատակարարում եւ ջրահեռացում, Հայաստանի Հանրապետության շինարարական նորմեր։ ՀՀШՆ 40-գ-01G02 գից 2020, ջրամատակարարում, արտաքին ցանցեր եւ կառուցվածքներ, Հայաստանի Հանրապետության շինարարական նորմեր։ ՀՀШՆ 40-գ-01G03 գից 2022, կոյուղի, արտաքին ցանցեր եւ կառուցվածքներ, Հայաստանի Հանրապետության շինարարական նորմեր։ Սրանք հիմնարար նորմերն են, որոնք սահմանում են շենքերի ջրի մատակարարման եւ կեղտաջրերի հեռացման պահանջները։ Նորմերը սահմանում են ջրի ճնշման անհրաժեշտ մակարդակը բոլոր հարկերում, խողովակների տրամագծերը եւ կոյուղու թեքությունները։ Ջրի ճնշում։ Բոլոր հարկերում պետք է ապահովել նվազագույն 2-ից 3 բար ճնշում։ Առհասարակ մասնագիտական գրականություններում հանդիպում են տեղեկատվություններ, որը հուշում է, որ 4-ից 5 բար ճնշումը եւ ոչ ավել ապահովում է առավել կոմֆորտ պայմաններ։ Նաեւ պահանջում է, որ այդ ամենը իրականացնելիս սառը եւ տաք ջրամատակարարման համակարգերը այնպես կառուցել, որ խառնիչ ծորակի մոտ նրանց միջև ճնշումային տարբերությունը չլինի 1 բարից ավել, որպեսզի խառնման պրոցեսն առավել արդյունավետ դառնա։ Խողովակների ընտրություն։ Տարբեր նյութերի համար տարբեր պահանջներ։ Կոյուղու թեքություն։ Ճիշտ թեքությունը ապահովում է հեղուկի հոսքը։ Հակահրդեհային ջրամատակարարում, առանձին համակարգ անհրաժեշտ դեպքերում։ Սխալ նախագծված կոյուղին կարող է հանգեցնել լուրջ սանիտարական խնդիրների։